Գավաճը Հայաստան Նուրա Ստեղծվարության է, արտահերթ համագումարով նրանք կարողացան ի վերջո ձևավորել նոր վարչություն, ընտրել նախագահ Նաիրա Զոհրաբյանի տեսքով եւ վերջապես հանգուցալուծվեց այն իրավիճակը, որ ստեղծվել էր փետրվարի 12-ից ի վեր. Ես գտնում եմ, որ Նաիրա Զոհրաբյանը այն լավագույն տարբերակներ ընդհանուր թիմից, որը կարող էր ստանձնել Գագիկ Սարուկյանից հետո այդ պարտավորությունները, և ես նրան ուշ կորով համառություն և հաջողություն եմ մաղթում այս դժվարին գործում, որովհետև նման իրավիճակներից հետո թիմը նորից վերակազմավորելու համար բավականին մեծ ջանքեր են պետք, նոր ծրագրերի մշակման փուլում են նրանք. Կարծում եմ, որ Նաիրա Զոհրաբյանի հայտարարությունը, որ իրենք այսուհետ ընդդիմություն են, իրոք սպասելի էր, որտեղ նման իրավիճակներից հետո, որի մեջ հայտնվեց Բարգավաճ Հայաստանը, այն հարվածները, որ նա ընդունեց, նրան այլևս ոչինչ չի մնում, քան հրճակել կուսակցությունը որպես ընդդիմություն. Ինչ ակնկալիքներ կա Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համագործակցության առումով? Ես կարծում եմ, որ Բարգավաճ Հայաստանը դեռ պիտի կարողանա ինքը թոթափել իր վրայից այն բեռը, որ այսօր կուտակվել է նրա վրա, որքանով է դա արդարացված կամ ոչ, այն մեղադրանքները, որոնք հնչում են ժողովրդի կողմից, դա արդեն այլ թեմա է։ Ես կարծում եմ, որ շատ քիչ քաղաքական ուժեր կգտնվեին, որոնք կդիմանային այդ իրավիճակին։ Փառք ու պատիվ են քաղաքական թիմին, որը ամուր կանգնեց Նաիրա Զոհրաբյանի կողքին, և ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակում նրանք իրենց կվերագտնեն և կհաստատեն իրենց կայուն տեղն ու դերը ընդդիմադիր դաշտում։ Համագործակցության մասով կարող եմ ասել, որ ՀԱԿ-ը պատրաստակամություն է հայտնել համագործակցության քննարկում, խմբակցությունում չի եղել, բայց ես որպես մարդ և նաև որպես վերակազմյալ ՍԴԿ տենապետ համագործակցել եմ Բարգավաճի հետ, և եթե դրա անհրաժեշտությունը լինեն միասնական ծրագրեր, նպատակներ, մենք ոչ միայն պիտի համագործակցենք, այլ նաև պարտավոր ենք օգնել, որպեսզի կարողանան նրանք իրենց դիրքերը վերահաստատել ընդդիմադիր դաշտում։ Առայժմ այդքանը Բարգավաճի մասին։ Նախ այն, որ Բարգավաճ Հայաստանը հրճակել է իրեն որպես ընդդիմություն, դա արդեն առիթ է, որ մենք հնարավորություն ունենանք ինչ-որ հարցեր համատեղ քննարկելու, դա մեկ։ Եթե մեր ծրագրերում ոչինչ չի փոխվել, ես կարծում եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության նպատակները ևս մնում են նույնը, անկախ նրանից Գագիկ Սարուկյանը հրաժարականն է տվել, թե կմնար, ասենք, կուսակցությունում, ես կարծում եմ, Բարգավաճ Հայաստանի տրամադրությունների մեջ փոփոխություն առանձնապես չի լինի, նրանք կպայքարեն երկրում օրինականության հաստատման համար, կփորձեն լինել ժողովրդի կողքին, ես կարծում եմ, եզրեր շատ կլինեն, որովհետև խնդիրները բավականին մեծ են երկրում, և այդ խնդիրների լուծումը այսպես թե այնպես միևնույնն է ժողովուրդը ակնկալում է ընդդիմության համախմբման միջոցով լուծելու։ Շատ ծանր վիճակ է երկրում ըստ էության, այն գործողությունները, որոնք ձեռնարկեց Սերժ Սարգսյանը, կարծում եմ, հակասահմանադրական էին, ուղված Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի նկատմամբ, և այն բոլոր պրիտենզիաները, որոնք ներկայացվել էին, ես կարծում եմ, կարող էին ներկայացնել Հանրապետական կուսակցության յուրաքանչյուր գործարարին, և բնականաբար այսօր դաշտը վերադասավորման կարիք ունի, ձևավորվում են, կարծում եմ, առաջիկայում տեսանելի կլինի, որ ձևավորվում են նոր խմբավորումներ, ամեն մեկը փորձում է հաստատել իր կայուն տեղը ընդդիմադիր դաշտում, չնայած ես միշտ մտածել եմ, որ ընդհանրապես պայքարը պետք է գնար ընդդիմադիր իշխանության դաշտում, բայց պարզվեց, որ ընդդիմություն և առանցքային ընդդիմադիր լինելը նույնպես շատ կարևոր է քաղաքական ուժերի համար, և ըստ էության այսօր դիրքային պայքար է գնում նաև ընդդիմության դաշտում։
Այո։ Հասա, ոչ իգո։ Դիկե Սարգսյան, դեռ մի քանի պատգամավորներ իրենց անձնական իհարկե կարծիքներ հայտեր, ասելով, որ հավանաբար ԿՀԿ-ն այլևս չի պահանջի արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ։ Սա չի խանգարի ԲՀԿ-ի և ՀՍՀՏԿ-ի կամ հակերթ համագործակցությանը։ Կարծում եմ ոչ։ Ուրեմն քաղաքականության մեջ մի փոքր իրատես պիտի լինես, եթե այդ հնարավորությունը չկա, անիմաստ է ինչ-որ բան պահանջելը, պետք է գալ դրան նորից, վիճակը հասունացնել, որպիսի կարողանաս այդ պահանջը ներկայացնել, այս պահին ես կարծում եմ, որ եթե նույնիսկ հայտարարում են, որ պահանջում են Սերժ Սարգսյանի հրաժարականը և արտահերթ նախագահական ընտրություններ, ապա այդ քաղաքական ուժերը և քաղաքական գործիչները շատ իրատես չեն։ Իշխանությունը ըստ էության ժամանակավոր փակեց այդ հնարավորությունը ընդդիմության համար, այդ թվում նաև ժողովրդի։ Եվ ամենացավալին, համենայն դեպս այս իրավիճակում այն է, որ քաղաքական ուժերի հնարավորությունները այսօր շատ սահմանափակվեցին ընդդիմադիր ուժերի։ Եվ այն առանցքը, այն բևեռը, որ ձևավորվել էր, այսօր դեռ չունի այն հնարավորությունը, որպիսի պահանջի Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Ըստ էության ժողովուրդը հուսախապ վիճակում է, բայց ես կարծում եմ հուսախապ է ոչ թե քաղաքական ուժերից, այլ հուսախապ է երկրում տիրող բարքերից, գործող իշխանության նկատմամբ, բացարձակ հավատ չունի և այդ հավատի բացակայությունը օր-օրի ավելի է մեծանում, և այստեղ ընդդիմության անելիքը իրոք շատ լուրջ է, և ես կարծում եմ, որ պետք է մի կողմ դնել ամեն կարգի ամբիցիաներ, որոնք իրոք գոյություն ունեն։ Այն ինչ որ հայտարարում է Շարմազանովը, դա իհարկե ցանկությունների ոլորտից է, դա այդպես ցանկանում է հանրապետական մեծամասնությունը, բայց կարծում եմ, որ ոչինչ չի բացառվում նաև հանրապետականի կողմից, որովհետև երկրում ստեղծված իրավիճակի պատասխանատուն իրականում հանրապետական կուսակցությունն է, որը ըստ էության ձախողել է բոլոր կարգի ռեֆորմները և տնտեսական վիճակի այս անմխիթար վիճակը, որ ստեղծվել է այսօր Հայաստանում, դրա պատասխանատուն հանրապետական կուսակցությունն է, և եթե 17 թվականին մեր ժողովուրդը ձայն է տալու աղքատությանը, արտագաղթին, թալանին, անարդարությանը, դատական համակարգի բացակայությանը, միգուցե իրենք կարողանան վերարտադրվել, իսկ եթե գիտակցում են, թե ում են ձայն տալու, կարծում եմ նրանց հնարավորությունները կնվազեն։ Գարդ Ծառուկյանը այդ առանցքի կարևորագույն օղակներից մեկն էր, բայց սովորաբար երբ մի օղակը հանում ես, շղթան քանդվում է, դա չի նշանակում, որ մյուս քաղաքական ուժերը, այդ թվում նաև ՀԱԿ-ը, չեն կարողանալու նորից ինչ-որ պրոցեսներ տանել, և Շարմազանովը կարծում եմ մի փոքր շտապել է ՀԱԿ-ին խաղից դուրս տեսնել, միգուցե դա նրա ցանկությունն է, բայց նրանք մոռանում են, որ ՀԱԿ-ը գլխավորում է Լևոն Տեր-Պետրոսյանը, որը իր փորձառությամբ, իր մարտավարական հմտություններով դուք անուններ եք տալիս, որ Լևոն Տեր-Պետրոսյանը չի հնչեցրել։ Եվ ամեն մեկը հասկանում է այնպես, ինչպես ուզում է։ Լավ, համարենք, որ դուք ճիշտ եք։ Իհարկե, ես վերապահումներով որոշ մարդկանց նկատմամբ պիտի ասեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կարծում եմ, որ իրավունք ուներ որոշակի պրետենզիաներ ներկայացնելու ընդդիմադիր որոշ քաղաքական գործիչների և միավորների, որոնք շուրջ 3 տարի զբաղված են հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյանին վարկաբեկելով, փնովելով, նրա դերակատարությունը աշխատելով նսեմացնել, թուլացնել, չհասկանալով, որ ըստ էության ընդդիմադիր դաշտը փոշիացնում են։ Ես իհարկե ինքս անձամբ կուզեի, որ դա չհնչեր, դա իմ մոտեցումն է, բայց Լևոն Տեր-Պետրոսյանի հաշվարկները միշտ չի, որ ես կարող եմ լիարժեք հաշվել։
Միգուցե եւ նա դա նպատակային է արել։ Ինչ վերաբերում է ջնջեց բոլոր կամուրջները, ես կարծում եմ, որ այսօր ոչ մեկը չի կարող կամուրջները ջնջել, որովհետեւ եթե մենք համարենք, որ մենք այլևս եզրեր չունենք համագործակցության, ուրեմն մենք անելիք չունենք քաղաքական դաշտում։ Ամեն մեկը թող իրեն հաշիվ տա, որքանով է ինքը ազնիվ եւ որ ինչ չափով իրավունք ունի վարկաբեկելու այս կամ այն քաղաքական գործչին, առավել եւս Լևոն Տեր-Պետրոսյանին, որը մեծագույն ավանդ ունի Հայաստանի անկախ պետականության կայացման մեջ։ Եվ մի բան էլ եմ ուզում ավելացնել։ Բոլոր այն քաղաքական գործիչները, որոնց անունները դուք տվեցիք, ըստ էության մեր նորագույն պատմության մեջ չեն հիշատակվելու։ Նորագույն պատմության մեջ հիշատակվելու է մի քանի տող, որ Հայաստանը իր անկախությունը ձեռք բերեց Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության օրոք, իշխանությունը Սերժ Սարգսյանը գնում էր դեպի սահմանադրական փոփոխություններ եւ այդ ճանապարհին ուներ լուրջ խոչընդոտներ եւ ըստ էության ձևավորվել էր մի մեծ համախմբում ընդդեմ սահմանադրական փոփոխությունների, իսկ նրան պետք էր, որ այդ խոչընդոտը չեզոքացվի։ Գիտեք ինչ, ես չեմ կարող գնահատական տալ ամբողջական ընդդիմության գործընթացներին, բնականաբար մեզանից ամեն մեկն էլ ինչ որ չափով իր մեղքի բաժինն ունի, բայց անձամբ ես աշխատել եմ ազնիվ լինել այդ գործընթացի մեջ, ես ինքս բազմաթիվ հարցազրույցներով, ելույթներով պաշտպանել եմ, չնայած չեմ կարծում, որ Գագ Սարոյանը մեր պաշտպանության կարիք ուներ, բայց իմ տեսակետը արտահայտել եմ փետրվարի 12-ից հետո տեղի ունեցող պրոցեսների նկատմամբ։